Մենդրական պիտի գնահատել, որ մայիսի 16-ին ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահների միջնորդությամբ կազմակերպվեց Հայաստանի և Ադրբեջանի նախագահների հանդիպումը, բայց տարանջատենք, դա հանդիպում էր և ոչ թե բանակցություններ, բանակցություններին սկիզբ միգուցե դրվի հունիսին։ Եվ կատեսակետ Ռուսաստանի համանախագահ Պոպովն էլ ասաց չէ, որ պիտի Ղարաբաղը շուտով մասնակցի բանակցային գործընթացին։ Այդ տեսակետը անընդհատ ասվում էր, որ որոշակի փուլում, որոշակի փուլում, բայց մեզ համար շատ կարևոր է, որպեսզի մենք ոչ թե մասնակցենք այն ժամանակ, երբ որ արդեն ինչ-որ փաստաթուղթ պիտի լինի և մնա, որպեսզի ստորագրենք, ոչ, մենք պետք է անպայման պետք է մասնակցենք նախապատրաստական աշխատանքներին, մեզ համար սա շատ կարևոր է։ Ինչ մնում է նրան, որքանով է վստահելի Ադրբեջանը, ես կարծում եմ, որ այս երկու տասնամյակից ավելի ամբողջ ժամանակաշրջանը ցույց է տվել, որ Ադրբեջանը վստահելի գործընկեր չէ, վստահելի հարևան չէ, և մտածել, որ Ադրբեջանը այլևս չի փորձելու զենքի ուժով լուծել Ղարաբաղի հարցը, կարծում եմ միամտություն կլինի։ Գոնե իմ կարծիքով, երբ որ Ադրբեջանը զգա, որ ինքը կարող է թեկուզ 1 սանտիմետր առաջ գնալ, նա դա անելու է։ Տեսեք, նույն ապրիլյան պատերազմը դա վկայեց, քանի որ նա մտածում էր, որ սպառազինության այդ բալանսը խախտվել է հոգուտ իրեն, նա օգտագործեց այդ պահը և նորից սանձազերծեց այդ պատերազմը, այնպես որ մենք պետք է կարողանանք ճիշտ դասեր քաղել այդ ամենից, զգանք մեր թերությունները, համապատասխան եզրահանգումների գանք և փառք Աստծո, որ այս ամիս ու կես ամսվա ընթացքում մենք համապատասխան քայլեր արել ենք այդ ուղղությամբ, որպեսզի կարողանանք դիմակայել նաև առաջկայում սպասվող մարտահրավերները, իսկ որ դրանք լինելու են, ես գրեթե չեմ կասկածում, տա Աստված, որ չլինեն, բայց վստահ եմ, որ լինելու են, փորձելու է Ադրբեջանը նորից ուժի միջոցով, ինչպես իրենք են ասում, խաթրով չեք տալիս, զենքով ենք մեր հարցը լուծելու։ Ինչ քայլեր եք տեսնում կորցրած հողատարածքները վերադարձնելու ուղղությամբ, և դուք էլ եք կարծում, որ դրանք ռազմավարական նշանակություն չունեին։ Դրանք մեր հայրենիքի մի հատվածն են, որոնք սահմանագրված են Լեռնային Ղարաբաղի Հանրապետության սահմանադրությամբ։ 800 հեկտար լինի, 1 հեկտար լինի, 1 սանտիմետր լինի, դրանք անշուշտ կորուստ են մեզ համար, բայց սա պատերազմ է, և պատերազմի ժամանակ լինում են և հաջողություններ, և անհաջողություններ, դա ցույց է տվել նաև 90-ական թվականների, չէ, տեսեք եղել է ժամանակ, երբ հակառակորդը հասել էր գրեթե մինչև Ասկերան, ասենք Ստեփանակերտից 15-20 կիլոմետր հեռավորության վրա էր գտնվում, գրավել էր գրեթե ամբողջ Մարտակերտի շրջանը, էլ չեմ խոսում Շահումյանի շրջանի մասին, Հադրութի և այլ, բայց հետագայում ինչ ընթացք ստացավ այդ պատերազմը, ակնհայտ է նաև բոլորիս համար, չէ, այնպես որ պատերազմը չի ավարտվել, և ես կարծում եմ, որ որևէ հայ չի կարող հաշտվել այսօրվա այն իրողության հետ, որ ենթադրենք Թալիշեցին այսօր չի կարողանում վերադառնալ իր գյուղ և ապրել իր գյուղում, գյուղ, որն ի դեպ ունի 1500 տարվա պատմություն, դա ես չգիտեմ, ասենք, մենք հոռեկավանք ունենք այդտեղ մեր հպարտություններից մեկը, հասկանում եք, այսինքն դա այնպես չի, որ մենք հաշտվել ենք այդ մտքի հետ, ամենևին ոչ։ Մենք միշտ պաշտպանվում ենք, նախահարցակ լինելու անհրաժեշտություն չկա։
ես չեմ կարծում, որ մենք միշտ պաշտպանվում ենք. Անհրաժեշտության դեպքում մենք նաև նախահարձակ ենք լինում. Այլ խնդիր է, որ մենք պատերազմ ինքներս չենք սանձազերծում, բայց երբ դա թելադրում է իրավիճակը, անշուշտ մեր պաշտպանության բանակը դիմում է նաև այդ քայլերին. Մենք նպատակ չունենք գրավելու, չգիտեմ, ոչ մեզ պատկանող հողամասեր, հողակտորներ կամ չգիտեմ ինչ, բայց եթե Ադրբեջանը սանձազերծի ևս մեկ պատերազմ, մենք ստիպված ենք լինելու նաև նախահարձակ լինել, նախահարձակ լինել և ռազմական գործողությունները տեղափոխել հակառակորդի դաշտ։